Բաքուն փորփրում է Ռուսաստանի փորատակը։ Բաքվի սադրանքը տեղի ունեցավ հենց այն ժամանակ, երբ Ստյոպա Սաֆարյանի դիպուկը գրառումը։ Մեդիաբլոկ.am-ը գրում է. Նախիջևան Հայաստան սահմանին Բաքվի լպիշ սադրանքն ու մարդասպանությունը անհնար է դիտարկել լայն տարածաշրջանում տեղի ունեցող ու սպասվող զարգացումներից, իրադարձություններից դուրս կամ առանց իվենտ անալիզի մեթոդի ու կորելացիաների։ Բաքվի սադրանքը տեղի ունեցավ ռուս-ուկրաինական պատերազմի երկու կողմերի համար փակուղային ճգնաժամային փուլում, երբ ուկրաինական դիմադրությունը Մոսկվային անակնկալի բերող կատաղի ու անսպասելի է, բայց և միևնույն է, Կիևը դատապարտված է մնալ պաշտպանողական ստրատեգիայի շրջանակներում, երբ ամեն օր մի տարածք է կորցնում կամ մարդաթափ լինում։ Մինչդեռ ռուսականը հարցակողականն է, թե պետ Կրեմլն էլ անակնկալի եկած թե ուկրաինացիների ցուցաբերած դիմադրության աստիճանից, թե Կիևին աշխարհի ցուցաբերած անհամաչափ ու Ռուսաստանի տնտեսությունը խորտակող պատժամիջոցներից, թե հիասթափված Ուկրաինայի բնակչության ցուցաբերած վերաբերմունքից, ոչ զինվորականներն են զանգվածային հանձնվում, ոչ բնակչությունն է իրեն փրկիչ դիտարկում ու ծաղկե փնջերով դիմավորում։ Ոչ էլ պատկերացնում եմ, թե ինչ են անելու 40-ից 50 միլիոնանոց երկրի հետ, եթե անգամ գրավեն բոլոր քաղաքները։ Մի խոսքով, երկու կողմի համար էլ փակուղիները տեսանելի են։ Եվ ահա այս իրավիճակում Բաքուն փորփրում է Ռուսաստանի փորատակը։ Այն փորատակը, որը Կրեմլին թվում էր, թե կկայունացնի փետրվարի 22-ին Ալիևի հետ կնքված ռազմավարական փոխգործակցության հռչակագրով և Կովկասում իր համար նոր գլխացավանք ու երկրորդ ճակատ չի բացվի, երբ ինքը մի քանի օրից հարձակվի Ուկրաինայի վրա։ Ըստ որում նույն օրը Ալիևը հայտարարում է, թե պատրաստ է խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններին, ինչը բացառապես արևմտյան միջնորդներին ուղղված ուղերձ է։ Ոչ Ռուսաստանին, այլ արևմտյան միջնորդներին ուղղված, քանի որ նրանք է, որ երկու տարի է դնում են համապարփակ կարգավորման շուրջ բանակցությունները վերսկսելու խնդիրը, ինչին դիմադրում է Ալիևը, օգտվելով կարգավիճակն այս պահին որոշելու խաղաղապահներին միջազգային մանդատով կամ բազմազգ կոնտինգենտով փոխարինելու շուրջ Մոսկվայի բացահայտ տեսանելի անշահագրգռվածությունից։ Ըստ այդմ, մի ձեռքով անկայունացնելով Ռուսաստանի փորատակը նրա համար փակուղային իրավիճակում, մյուս կողմից թվացյալ բանակցելու պատրաստակամության մասին արևմուտքին ուղեր ցղելով Բաքուն առաջարկում է իր ծառայությունը՝ Ռուսաստանի համար գլխացավանք ու ճակատ բացել Ուկրաինայում նրան թուլացնելու համար։ Եթե արևմուտքը բանակցություններում պարգևատրի իրեն Հայաստանին պարտադրել խաղաղության պայմանագրի Բաքվի կանոնները, իսկ Ռուսաստանին թուլացնող այդ ճակատը ստեղծելու համար նրան պետք է Թուրքիայի աջակցությունը, դրա համար էլ ճակատի առաջին օջախի կայծը տալիս է Նախիջևան Հայաստան սահմանին, որտեղ Թուրքիան կա։ Ալիևը ուշիուշով հետևում է նաև ուկրաինական իրադարձություններին ու տխրում, զայրանում մի քանի պատճառներով. Իրեն չթույլատրվեց Հայաստանին տանել մինչև ռազմաքաղաքական կապիտուլյացիայի, մինչդեռ Ռուսաստանը դա անում է Ուկրաինայի հետ, պահանջելով ճանաչել ռուսական Խրիմը, Դոնեցկի ու Լուգանսկի ինքնահռչակ հանրապետությունների անկախությունը և սահմանադրության մեջ փոփոխություն կատարելով ամրագրել ՉԵԶՈԿ ստատուս, որպես երաշխիք այն բանի, որ Ուկրաինան երբևէ վտանգ չի ներկայացնի Ռուսաստանի համար։ Մինչդեռ Բաքուն չկարողացավ հասնել նրան, որ Հայաստանը ճանաչի Արցախից հրաժարումը, Հայաստանը բանակ չունենա որպես երաշխիք այն բանի, որ ռևանշի մասին չի մտածի, և չտրամադրեց միջանցք Նախիջևանի հետ կապի համար։ Ալիևը հիացած չէ, որ այն ինչ թույլատրված է կեսարին, թույլատրված չէ իրեն, և այսպես պարպում է իր զայրույթը։ Ալիևը անհանգստանում է, որ հետխորհրդային տարածքում տարածքային ամբողջականությունների վերականգնման հարցում Թուրքիայի երաշխավոր լինելու միֆը փլուզվելու է, եթե Ռուսաստանը հաղթի։ Ավելին, Ալիևը գիտակցում է, որ հաղթանակից հետո իր դիրքերում ավելի ամրագրված և սանկցիաներից կատաղության հասած Մոսկվան պահանջելու է վճարել Արցախում իր հյուրասիրության դիմաց, որը ենթադրում է Ադրբեջանի աստիճանաբար կտրում արևմուտքից ու Թուրքիայից։ Հետևաբար Ալիևը Ալլահին հավանաբար անընդհատ աղոթում է, որ Ռուսաստանը պարտվի, որպեսզի ինքը չկանգնի բարդ ընտրության առաջ։ Ըստ այդմ, մի կողմից հումանիտար ու այլ կարգի օգնություն է ցուցաբերում Ուկրաինային, մյուս կողմից նշան տալիս աշխարհին արևմուտքին Թուրքիային թույլ տալ համաձայնել սկսել Կովկասում Ռուսաստանին թուլացնող երկրորդ ճակատի բացումը։ Ալիևը չի կարող չանհանգստանալ Ռուսաստանի հաղթանակից, քանի որ տեսնում է, թե որքան կարևոր
կարևորը Ուկրաինան աշխարի ԱՄՆ Եվրոպայի համար, սակայն նրանք այդ կարևորության դեպքում անգամ Ուկրաինային բավարար պաշտպանություն չեն կարողանում տալ։ Թուրքիան ջրի հատակն է անցել, իսկ իր դեպքում ընդհանրապես ոչ մի օգնության մասին հնարավոր էլ չէ երազել։ Անգամ Թուրքիան չի կարողանա նրան օգնել այնպես, ինչպես 2020 թվականին, երբ Ռուսաստանը բարի ու բարյացակամ էր իրենց հանդեպ։ Արչևում հայ-թուրքական բանակցությունների հաջորդ փուլն է։ Որքան էլ Թուրքիայի բանակցությունները ամեն հանդիպման գնալուց առաջ այցելում են Բաքու, ցույց տալով, որ իրենց օրակարգում Ադրբեջանը կա, Ալևը հասկանում է, որ Ռուսաստանի ազդանշանի տակ մեկնարկված ու արևմուտքի ողջունին արժանացած հայ-թուրքական պրոցեսը, որի վրա Ղարաբաղյան խնդիրն այլևս նույն ուժով չի ազդում, ինչ 2008-ից 2009 թվականներին, կարող է անակնկալ մատուցել իրեն իր օրակարգային հարցերի դուրս մղման տեսքով։ Բաքուն կրակում է այն օրը, երբ հայտարարվում է, որ Հայաստանի ԱԳՆ նախարարը մասնակցելու է Անտալիայում դիվանագիտական ֆորումին, առջևում հայ և թուրք բանակցությունների երկրորդ հանդիպումն է, իսկ Հայաստանի վարչապետն էլ հրավիրված է Ֆրանսիա։ Ալիևը կրակում է, որ ինքը կա, կարող է ծառայություն մատուցել, չի մեռել, սպասում է Դաբրոյին ու պատրաստ է գործել։